Հարգելի հերթևորդներ, մենք արդեն հասել ենք այն կետին, որտեղ որ կանգնած են մեր Հայաստան Հանրապետության ոստիկանությունը եւ այն կետը, որտեղ որ պետք է հայերենական դաշնակցության ներկայացնել սկսեն հանրավակը։ Խաղաղություն է դերում, ոստիկանությունը իր դերում է եւ ոչ մի խոշորդոտ չկա ոստիկանության կողմից, այնպես որ խաղաղ հանրավակ է լինելու և մենք կարողանալու ենք մեր հանավակը ավարտին հասցնելու։ Դուք հիմա տեսնում եք ոստիկանությանը, դուք տեսնում եք Ռուսաստանի խաղապարխ զորքերին, որոնք որ այս անցակետում են և այս անցակետից այն կողմ մենք չենք կարողանում առաջ շարժվել, սա վերջին կետն է, սա վերջին մեր հանգրվանն է և այստեղից պետք է սկսենք մեր հզոր ու անկոտրում պայքարը։ Դրաժմ այսքանը, քիչ հետո ես կմտնեմ ուղիղ եթեր և կշարունակենք մեր հարցազրույցը, մեր հետագա անելիքները, թե ինչ կարող ենք մենք լսել ու հայ հայոպական դաշնակցության ներկայացուների կողմից կնչվի ելույթներ, որոնք որ կիմանանք ինչ նպատակով և այսօր ինչի համար ենք հավաքվել մենք Սյունյաց երկրում հայ-ադրբեջանական սահմանին անմիջապես մոտիկ։ Դրաժմ այսքանը, քիչ հետո ես ուղիղ եթեր կմտնեմ և կշարունակենք մեր տեսանկարահանումները հանավակի հարցակից։ Դրաժմ։